Դրա մեջ է լավ։ Սա բանը։ Ինչ որ ոնց Դե ասա, մի բան ասա։ Ապեր դե։ Արա, համը մի հանի YouTube-ի ման նկարելով։ Խնձոր ես ուտում։ Խնձոր ես ուտում ու ինտերվյու ես տալիս։ Հա, յանամ խնձոր ուտում եմ։ Այս ֆուտբոլի հետ կապված ինտերվյու ես։ Հա, դե ինչ ասեմ, այդ Բիրիզովսկի։ Ինձ հարց տուր, էլի ապեր։ Յանեմ ես Սուրեն Բաղդասարյանն եմ։ Ինձ հարց տուր, ապեր։ Ձեր կարծիքով ինչու պարտվեց մեր հավաքականը։ Ապեր դե որովհետև աղբեր ջան, գիշերը խաղը սկսեց։ Մութ էր։ Մութ էր, այ։ Այ աղբեր, ժամը 3-ին գիշերը ցանել ասել են խաղացել։ Հետո չկնա տտխ տրուսիկով էլա խաղացել ու կրվան, այ աղբեր։ Մութ էր, գնդակի տեղը չէին ջոյում, կրվան, աղբեր ջան։ Ինչ։ Այո, ասեք, ապեր, ասեք։ Իսկ ձեր տիկինը ինչ կասի։ Դե քանի որ ես իրա 7 տարվա տիկինն եմ։ Ինչ կասես, Նազիկ Ավդալյանի մասին հարցնում, ինչ կասես, ապեր։ Նա настоящий боксист։ Штангист։ Штангист։ Արա, ֆուտբոլից է խոսում, դու ասում ես բոքսիստ։ Լավ, շնորհակալ։